Յուրաքանչյուր ստեղծագործություն ծրար է, որը կօգնի բացել Վարդուհի Բաղդասարյանը։ Բացվող ծրարներ Արցախի հանրային ռադիոյի եթերում։ Եթերում բացվող ծրարներ գրական գեղարվեստական հաղորդաշարն է։ Ձեզ ողջունում են հեղինակ եւ վարող Վարդուհի Բաղդասարյանը եւ հնչյունային ռեժիսոր Ավետ Բադալյանը։ Բարեկամներ, օրվա եթերաժամին կվերապրենք նորավեպի արքա Գրիգոր Զոհրաբի ողբերգական կյանքի մի քանի դրվագներ եւ կլսենք հատված նրա երջանիկ մահ պատմվածքից։ Գրիգոր Զոհրաբն արևմտահայ նշանավոր գրող է, փաստաբան եւ քաղաքագետ։ Հեղինակել է նովելների 3 ժողովածու անհետացած սերունդ մ նարդիկ վեպերը, բանաստեղծություններ։ Նրա կյանքի մի քանի դրվագ, որ կներկայացնենք ձեր ուշադրությանն այս եթերաժամին, ընտրել ենք Աբգար Ափինյանի Գրիգոր Զոհրաբ հեղափոխական մտավորականը գրքից։ Գրիգոր Զոհրաբ, գրող, իրավաբան, հասարակական քաղաքական գործիչ, նորավեպի արքա, մեջլիսի падգամավոր։ Ստեղծագործությունները նշանակալի ազդեցություն են ունեցել արևմտահայ ռեալիստական գրականության վրա։ Գրիգոր Զոհրաբը մեջլիսում ընտրվել է падգամավոր 3 անգամ, հայտնի էր հատկապես իր ազդեցիկ ելույթներով։ Նա բարձրաձայնել է հայ համայնքի խնդիրները, ինչպես նաև կարևոր գործունեություն է ծավալել ամբողջ Օսմանյան հասարակության եւ պետական կառուցվածքի արդիականացման համար։ Լինելով հմուտ իրավաբան, Զոհրաբն իր ամբողջ փաստաբանական գործունեության ընթացքում ոչ մի դատ տանուլ չի տվել, վկայել են ժամանակակիցները։ Պաշտպանել է ամբաստանված հայերի, հույների, բուլղարների եւ այլազգի անմեղ անձանց դատը սուլթանական դատարանում, որոնք սովորաբար հանուն իրենց ազգային ու մարդկային իրավունքների հետապնդվում էին Օսմանյան բռնատիրության դեմ ըմբոստանալու համար։ Իմ բարոյականս կկայանա իրականս սուտին, ճշմարիտը կեղծին վերադասելուն մեջ ամեն տեղ եւ ամեն ժամանակ։ Այսպիսին էր Զոհրաբի հավատամքը։ Երբ գալիս են Զոհրաբին ձերբակալելու, նա միամտորեն հարցնում է. իսկ Թալեաթը տեղյակ է։ Այնինչ Թալեաթի հրամանով էին իրեն բռնում։ Զոհրաբն ակումբներից մեկում էր Թալեաթ Փաշայի եւ Հալիլ Բեյի հետ։ Կեսգիշերին վեր կացավ տուն գնալու։ Նույն պահին ոտքի կանգնեց նաեւ Թալեաթը, մոտենալով Զոհրաբին համբուրեց այտը։ Դա մահվան համբույր էր, որը պարզ դարձավ հետո։ 2 օր առաջ արդեն Թալեաթը ստորագրել էր Գրիգոր Զոհրաբին եւ մյուս այ падգամավորին Վարդգես Սերենգյուլյանին ձերբակալելու հրամանը։ Հենց այդ գիշեր թուրքերը Զոհրաբի տուն ներխուժելով ձերբակալեցին նրան, բռնի տեղահանելով Ղալաթասերայի ոստիկանատուն, այնտեղից Գոնիա, Ադանա, ապա Հալեբ։ Ճամփա առանց տունդարձի։ Գրիգորն իր կտակը գրել էր հուլիսի 15-ին, արդեն գիտեր, որ իրեն սպանելու են։ Մեկ օր հետո Զոհրաբին տանում են Ուրֆա։ Իսկ օրեր անց Զոհրաբի եւ Վարդգեսի սպանությունն իրագործելու նպատակով Ուրֆա են կանչվում հրոսակապետ Չերքես Խալիլ Բեյը, Չերքես Ահմեդը եւ հրամանատար Ռեղիդի որդի Մուստաֆան։ Ուշ գիշերով հուլիսի 19-ին արթնացնում են ձերբակալված падգամավորներին եւ Ուրֆայից դուրս գալով իջնում են Շեյթան Տերեսին, Սատանայի ձորը։ Կամուրջն անցնելուց հետո Զոհրաբին եւ Վարդգեսին տանող կառքը հանկարծ կանգ առավ, իսկ ձիերն արձակվեցին։ Սա ողբերգության վերջին արարն էր։
Դա գիտեին երկուսն էլ, Զոհրաբի եւ Վարդգեսի աչքի առաջ թուրք ժանդարմները նշան բռնեցին եւ կրակեցին։ Վարդգեսն անմիջապես սպանվեց։ Զոհրաբի կյանքի վերջին վայրկյանները տարբեր վկայողներ տարբեր կերպ են ներկայացրել, բայց մի բան կրկնվում էր ամեն վկայության մեջ՝ Զոհրաբի արցունքները։ Ժանդարմների կրակոցներից հետո Զոհրաբը դեռ ողջ էր։ Արամ Անտոնյանը պատմում է, որ դա տեսնելով փորձել են Զոհրաբին իջեցնել կառքից։ Իջիր, գոռացել են ամեն կողմից։ Իսկ նա նստել էր անշարժ, արցունքն աչքերին, ասես այդ խոսքերն իրեն չէին վերաբերվում։ Հրեշտակն արտասվում էր սատանայի ձորում։ Զոհրաբի վրա հարձակվել էին դաշույններով եւ հետո կրակել արդեն մահացած հանճարի վրա։ Զարեհ Որփերյանի տեղեկություններով Չերքես Ահմեդը քարով ջախջախել է Զոհրաբի գլուխը։ Հետո սպանվածների դիակներից հանեցին հագուստները, իսկ դիակները նետեցին մացառուտների մեջ։ Հետո մոտակա գյուղից գյուղացիներ եկան սպանության վայրը, բայց թալանի համար ոչինչ չգտնելով քարկոծեցին սատանի ձորում ընկած մերկացած դիակները։ Հետո Ուրֆայի շուկայում արդեն հաջորդ օրը վաճառքի էին հանվել Զոհրաբի ոսկյա ժամացույցն ու մատանին։ Իսկ մի անգլիացի էլ հասցրեց գնել Զոհրաբի պայուսակը անվան սկզբնատառերով եւ արյան բծերով։ Իշխանություններն արգելեցին Զոհրաբի կնոջն ու հարազատներին մահաստ տալ եւ հոգեհանգիստ կատարել։ Ամուսնու մահն անգամ Կլարա Զոհրաբին տեղեկացրին հեռախոսով, լուրը հայտնեց անձամբ ոճրագործ Թալեյաթը, հրապարակվեց նաև պաշտոնական կեղծ տեղեկագիր, ըստ որի Զոհրաբը կաթվածահար է եղել Դիարբեքիր մեկնելու ճանապարհին։ Զոհրաբի եւ նրա կնոջ սիրո պատմությունն ամենագեղեցիկը եւ ամենադրամատիկն էր իր իսկ ստեղծած բոլոր պատմությունների, բոլոր նորավեպերի մեջ։ Սիրական աղվորիկ քիթիկլիկ կնիկս։ Կնոջն ուղարկած վերջին նամակում Զոհրաբը գրում է. Ինձ դատելու համար Ստամբուլից Դիարբեքիր ուղարկողները ոչնչացնելու համար են ուղարկում։ Դիարբեքիրում սարսափելի բաներ են կատարվում։ Աստված գիտի, չնայած անմեղ եմ, բայց այնտեղից ողջ դուրս չեմ գա։ Սիրելիս, միակս, արդեն մեզ համար սկսվում է վերջին արարը, այլևս ուժ չունեմ։ Եթե կենթանի չմնամ, երեխաներիս իմ վերջին պատգամն այն է, որ միշտ իրար սիրեն, քեզ մեծարեն ու պաշտեն, չվշտանան ու ինձ էլ հիշեն։ Գրիգոր Զոհրաբը եւ Կլարան ունեցել են 4 զավակ՝ Լևոն, Արամ, Դոլորես եւ Հերմինե։ Բարեկամներ եւ բացվող ծրարներ հաղորդաշարի օրվա թողարկման վերջին մասում առաջարկում ենք լսել հատված Գրիգոր Զոհրաբի երջանիկ մահը պատմվածքից, կարդում է Արա Նախշքարյանը։ Դոկտոր Վահանյան սովորական բժիշկ չէ։ Մարմնի հիվանդություններուն չափ ու թերևս անոնց մի ավելի հոգի ցավերուն հետամուտ հետաքրքիր բժիշկ մնե անիգա։ Քադը քյուղի իր դանը մեջ իրիգումը ժողվեր էինք եւ մարդոց համար ամենեն հետաքրքրական հարցումը մեջտեղ նետվեցավ հանգարց։ Որն էր 1000 տեսակ մահերուն ամենեն քաղցր։ Բժշկական ու հոգեբանական գրքին տեսակետով։ Հայտնված կարծիքներում մեջ համացայնություն չկար։ Առողջ ու գայդար աղջիկը, որ Ռաֆայել գարտացած էր, եւ թալուգունի հար գազմվածքիմը գտենչար, թոքախտի հյուծումն է ըսավ ընկերեցիկ մահը։ Երիտասարդիմը գարձիկին նայելով
ռևոլվերի քնտակներ ուղեղի մեջ։ Ուրիշը ծովահեղձը լալ ամենեն քիչ տանչանք տվող վախճամը լալուն վրա բնդեց։ Քլորոֆորմը երկու գուսակից կդավ։ Փնության ու գիտության հնարած բոլոր միջոցները զատ քննվեցան ու քննադատվեցան։ Ամենքնալ իրենց աղեկ ու քեշ կողմեր ունեն։ Դոկտորը ինքը մտիկ կներ ամենուս, առանց փարմը արդասանելու։ Վեճը գերգարեր ու համացայնությամբ մկալե հերույի։ Ես, ըսավ դոկտորը խոսքերնից կդրելով, ամենեն քաղցր մահը դեսա, բայց չեմ գրնար բնդել, որ ամեն անգամ մարդս կրնազայն իր ցերքին դագունենալ։ Մեկ հատիկ մահներ ասիգա զոր իմ դեսած հազարավորներուս մեջ են, ոչ միայն ամենեն հեշտներ գրնամսել, այլ իրոք քաղցրն ու երջանիկ։ Հիմա գբարեին, այրեր իրենց պահանջումներուն անհամբերությունը բերելով հոսալ, գիները իրենց անձնամատույց մեղգությունը, խոլական քիրքնդ խառնություններու, վետվետումներու, անընդհատ շարք մներ այս ամենը։ Վալսին դիգինին ալ ելավ այն երիտասարդին հետ, որ իր խոսակիցը եղած էր քրեթե շարունակ, եւ բարողներուն մեջ այս եղավ այն շնորհալի զույգ։ Զմայլված կթիդեինք զիրեն, բարմը չեր այս, այլ շլացուցիչ բամը, եթերային ու ցնորական սլացումը, հապշտակությունը, քերթված մամբոջ։ Մյուս բարողները իրեն կալկանգարեր էին այս զույգին շուրջը հիացած, հիացում, որում մեջ նախանցը իր արդար բաժինում է։ Հանգարց սայթակումի պես բամը բադահեցավ, գինը իր բոլոր ձանրուչամբը վարինալու պես եղավ, երիտասարդը մեծ ջիկով հաջողեցավ իր քիրգի մեջ բռնել զայն։ Ոտքը սահեցավ, գսեին, ոչ, ավելի բան մներ, նվաղում ունեցեր է։ Հասեք, դոկտոր, հասեք, գբորար երիտասարդը։ Իսկույն քովը վազեցի ու երկուքնից բազմոցին վրա դեղավորեցինք սինքը, հազիվ գրծավ աչքերը փանալ, ամիջապես տեսա սրդի գատվածի բոլոր նշանները։ Ընդհանուր տակնուվրայության մեջ թեղմը աբսպրելն անգամ անգարելի գթարնար։ Օդարականները հերացուցինք, հյուրերը մեկիկ մեկնեցան, բայց թեր սանտուխներուն վրա անոնց ոտնացայնը չմարած, անիգա իր հոգին ավանտեց, քլուխը իր սիրած դուղուն քրգի մեջ, նույնիսկ իր փույնի մեջ նեդահար, սպաննված թրջունի մպես, ժամանակ չծկելով, որ թեղմը թարման մանեն։ Այս եղավահա իր վախճանը։ Կյանքին բոլոր երանույթունները միացած, խդացած էին այն երևակայությունի մեջ, ուր կյանքը գթողուր։ Ասկի ավելի երջանիկ մահմը գրնակ երևակայել, պատրաստել, շինել ցեզի համար։ Հիվանդություններու ցավերու մեջ չդարաբեցավ։ Ձերությունը չփչացուց իր շնորհները, բաշտելի ու բաշտված կինը մնաց մինչև վերջի վարգյանին ու ընդհանուր զմայլումովը ողջունված իր սիրած տղուն թևին վրայեն քնած դրացավ անիգա։ Բաժագիմը վես, որ կոչունկիմը սեղանին վրա ցնծության մախտանքներու փախումներու մեջ կփշրվի։ Փոխանակ դուրսը սպասավորներու ցերկով լվացքի աղդոտ ջուրի մեջ օրմը գոդրելու անհետանալու։ Այս կիննալ են շնորհակեղ պատկերի մեջ քերակույն երջանկությունը սկացած ու բարգեված ժամուն անհետացավ։
Ավարտվեց բացվող ծրարներ հաղորդաշարի օրվա նոյեմբերի 30-ի թողարկումը, հեղինակ եւ վարող Վարդուհի Բաղդասարյան, հնչյունային ռեժիսոր Ավետ Բադալյան։ Կհանդիպենք